Sum aragaz gerkits. Kyanki tsara bustume arthanutyan batrits, isk anoren anzink darajan piti veranan. Yete arthara hasive akum, apa inch klini megavuri yev ambarashti kyanka. Ov khrate sirun Nai imastutyun e sirum. Ov atume handimanutyune, na anmit e. Lav e vor mart tirochit shnor e gtnum, isk anoren martu beran e piti karkami. Mart anorenutyan hajoghutyan chi hasni, artharneri armatnere chpiti ktrven. Zhrajan kin ir amustu psakn e, inchpes phayti hamar vnasakar e vortsa. Այնպես է չարագործ կինը կորստի կմատնի ամուսնուն։ Ընթերցում Օֆսեի մարգարեությունից։ Ես ցող կդառնամ Իսրայելի համար, նա կծաղկի ինչպես Շուշանը, և իր մարմատները կտարածի ինչպես Լիբանոսը, կնդարձակվե նրա ճյուղերը, նա կդառնա ինչպես պտղալից ձիթենի, և նրա հոտը կբուրի ինչպես կնդրուկի բույր, կդառնան և կնստեն նրա հարկի տակ, կապրեն և ապահով կլինեն ցորենով, նա կբողբոջի ինչպես որդատունք, և նրա հիշատակը կլինի ինչպես Լիբանանի գինի Եփրեմի համար։ Ընթերցում Սուրբողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված երկրորդ թղթից, որովհետև Աստված է, որ ասաց, խավարից թող լույս ծագի, և նա ծագեցրեց մեր սրտերում Աստծո հարքի գիտության լույսը, որը ճառագում է Հիսուս Քրիստոսի դեմքից։ Այսուհետև այս գանձերն ունեք կավե ամանների մեջ, որպեսզի զորության գերազանցությունը Աստծուց լինի և ոչ մեզնից։ Ամեն կողմից ճնշված, բայց ոչ ընկճված, կարոտյալ, բայց ոչ հուսահատ, հալածված, բայց ոչ լքված, չարչարված, բայց ոչ մեռած։ Ամեն ժամ մեր մարմիններում կրում ենք Հիսուսի մահը, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մարմինների մեջ։ Քանի դեռ կենդանի ենք, միշտ մահվան ենք մատնվում Հիսուսի համար, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մահկանացու մարմինների մեջ։ Այնպես որ մահը զորանում է մեր մեջ, իսկ կյանքը ձեր մեջ։ Արդ հավատի նույն հոգին ունենք, ինչպես գրված էլ է, հավատացի դրա համար են խոսեցի, և մենք հավատում ենք, դրա համար են խոսում ենք։ Այս գիտենք, որ նա, ով հարություն տվեց Հիսուսին, մեզ էլ հարություն կտա Հիսուսի հետ, և ձեզ հետ միասին կկանգնեցնի իր առաջ։ Ալելույա, ալելույա, կացե դշխոն աչմեկում է, ի հանդերցս ոսկե ուրս զարդարյալ է պաչուչյա։ Ալելույա, որ ոչ այդ ես է, եմ դաղտի, որ ոչ ան
se basan se zori chasi se ki kamarin leselele celoi ir zorun kanen khose saruk ishte maran karozes e veratan yoy bay teza sem te yazimo mi zaruli se kaintsane vos pananen ez mami e vet aynori kabeli ich vot unitsin arne ay zotes e fome sentete Yekelo kaymane volets pananelo nis khanutyun albaneli gen ayo sentes kaymane yekelo votapaken intsa kerpol dangana facharin yemino tane vote morachal arachi astotso ay zer ev aminani ter gokot dialen mi yekentik zikan bazon zakas avengo Ասեմ ձեզ, ամեն այն, որ խոստովանեցի, իս առաջի մարդան, և որ է մարդո, խոստովանեցի ես նման է առաջի է շատված աստուծո, և որ ասեզ ես առաջի մարդան, ուրացյալ ես առաջի է շատված աստուծո, և ամեն այն, որ ասե բան զորքո մարդո, թող չէ նման, բայց որ սոգի զորքայոյից է, մի թող չէ
Ես եկի փականելով